շտեղս մծացալ, հինչ շկոլս կեցալ, հինչ լեզվավը կլար այդ շկոլում խուսելիս, արդյոք իրելա թեմաներ, որոնց մասին կարելի չի իրար խոսած։ Եվ շկոլից հետո իրելա ինչ-որ ակտիվ զբաղմունք վերան զբաղվալս։ Դե հերթավ տալում հարցերը։ Բերվի թեմա մանկությունն արի, կնալպատմիս է բակվում։ Վերջ, սկսեք։ Հա, ես պատրաստ եմ։ Всё, կարես պատմի շտեղս ծնվալ, շտեղս մծացալ։ Հա, թիվը բենում։ Հա։ Ծնվել եմ Բաքու քաղաքում 1957 թվականին։ 7 տարեկանում դպրոց եմ մնացել, 223 դպրոցը։ Մինչև 3-րդ դասարանը սովորել եմ, հետո տեղափոխվել եմ Ղարաբաղ, Ստեփանակերտ։ 4-րդ դասարանից արդեն Ղարաբաղում եմ սովորում, համար 8 դպրոցում։ Իսկ վերսվրելիս Բաքվում շկոլումը իրելա վեր հայերի ու ադրբեջանցիների մեջին կոնֆլիկտի Չէ, այն ժամանակ կոնֆլիկտ իլալ չի, նորմալ էր, ադրբեջանցիք շատ էին, բայց այդ ժամանակ նորմալ էր։ Բարբարանց, պետք չի անցկենաց գրական, իսկ իլելա վեր շկոլից հետո կինաս ինչ-որ պարապմունք կամ։ Բաքու չէ, բայց Ղարաբաղում վոլեյբոլ էին ունում։ Իսկ Բաքու սովորելու ժամանակ իլելա վեր ինչ-որ թեմայի վերին մասին չի կարելի խոսած։ Չէ, դեպի թեմաներ իլալ չի, Բաքվի ժամանակ։ Դե մենք այս պատմիս հունց հաստացվալ վեր Բաքվից տեղափոխվալըկ Արցախ, վեր թվի արել տա, ինչ հանգամանքներ արել վեր դրթալա վեր Բաքուն թողը կյակ Արցախ, մաման պապան հունցուն տա պատմում։ Դե տեղափոխվել է 1965 թվին այլալ, որ փոխվալում 4-րդ դասարանը։ Հատի կոնֆլիկտ բան իլալ չի։ Պրոստը բարեկամներ լող են Ղարաբաղ, տատիկս, հոր եղբայրս, քերիս, դրա համար ստիպալն, որ դղան տեղափոխվենք։ Տեղափոխվալը սկսալ Ղարաբաղ ապրել, սկզբից Վարձով, հետո մի քանի տարուց հետո հայրիկս տունա ստացալ։ Իսկ քու մամատ ու պապատ շտղիցն ինչ աշխատանք հավնիլա զբաղվելիս։ Պապաս այն առաջվա Ղշլաղ այլալ տիասի։ Հա, հունց կարի ես։ Հա, Ղշլաղ գյուղից է, մաման Նախճիվանիկից։ Հա, պապաս կենա։ Ոնց ասեմ, ստրոյկում արել գործնելիս, կամենщик ոնց ասեմ, պատտենող։ Հունց կարի ես։ Հա, բեննախլի։ Հա, մաման էլ դպրոցում, ճաշարանում էր աշխատում, հետո սադիկում էր աշխատում, ոնց որ նյանյալ է։ Ինչ նույնանք խոսում իրանց այն տարիներից հիպյուրանք ապրելիսն էր Բաքվում։ Ինչ պատմալ մարոբաբոն քեզ, օրինակ թորքինների կյանքից։ Չէ, դե վաղտ նորմալ ալալ։ 60-ականներին նորմալ այլալ։ Դի լոխյուրը դրուժնի լիլալ։ Ինչ լեզվավը քրել խոսելիս Ստեփանակերտ։ Հա, մուքելա մեր լեզվավը լի, բայց ռուսերենը կարդալ, դպրոցում ռուսերեն, տանը մեր բարբարով։ Իսկ իլարա ինչ-որ մինա իրանց ընտանիքներից վերառնչվալա ցեղասպանության հետ 15 թվին ինչ-որ մեկը մահացալա կամ ազապուրտ փախալա։ 15 թվին չէ, բայց որ եղբայրս մեծ հայրենական պատերազմում մասնակցալա, ոնց որ անհայտ գորած ալի։ Քեցալ այր վերադարձալ չի, անհայտ գորածա։
Մենք գալիս մի պատար սկսես պատմել նրա մասին, հունցը կապրալ Արցախում, ձեր կյանքը հունցնայել էլ Արցախում, ինչ են գործրալ մաման պապանելի, ինչ լավ պատմություններ են հիշում։ Այդ պատմությունն հատա պատմալով լի ինչ են գործանում։ Հա, իսկ Արցախում ոնց է շարունակվել կյանքը, ավելի լավ է, քան թե Բաքու։ Դե լավ է ելալ, հա, սկզբից տուն չի ելալ, հետո տուն ելալ, լավ է ելալ։ Նորմալ է ելալ։ Աշխատանք ելալ, աշխատավանը, ուղտեն սովետի ժամանակ ավելի լավ է ելալ ամեն ինչը։ Ես դա եմ ուզանացնում։ Սովետի տարիներից գայիս պատմիս, հուվատ ծառայալ սովետի բանակում։ Ինչ իրավունքներ այլ էր սովետին բխտին վեր, մենք տակավեջ կամ մի պատար լավ ներկայացրու սովետին կյանքը ու դուք այդ վախտը ոնց քիրերը բերիս։ Դե սովետին վախտը աշխատանք գտնելը հեշտ է ելալ, աշխատելիս քնալ, լավ է ելալ։ Դե բանակումն էլ եղբայրս է ծառայալ, վեշտ է Ղարաբաղ, Ադեսա է ծառայել, այն վախտը Ռուսաստանում ելալ ծառայելիս։ Իսկ ինչ խնդիրներ է ելար սովետի վախտը, օրինակ ինչ որտի խնդիրներ ելարա կոնկրետ։ Չէ, դա կոնկրետ խնդիրներ չլալ։ Տեսնանք ինչի մասին չենք խոսել։ Կյանք 1990-ական թվականներ 90-ական թվականների կռիվը կարիս պատմիս, ինչը կտսալ, ոնց եք նկուղում ապրալ։ Դե 90 թվականներին սաղ շենքով նկուղում ենք ելալ։ Դա լող միասին սարքալıq, կերալıq։ Հետո մամաս պապաս գյուղումն են ելալ։ Խոխասել կուճիր է ելալ, հալա այն վաղտը կուճիր, ասինք դպրոցական լի, ելա բաբոյի դեդոյի կողքին է ելալ, իրաց օգնելիս ելալի։ Ծմակներումը պալատկա պեն դրած, գնալիս ելալ։ Դե պատա ապահովինի։ Իսկ ինչքան վաղ տկտիկացավ նկուղ, օրեր, ամիսներ, տարի։ Իսկ այդ վաղտը ոնց է գիրալ, օրինակ լողանալիս կամ փոխորձը լողացնելիս նկուղում։ Դե դեր վաղտ քիչն լալ թխելիս թուրքերը դի շիշիրլի պիցրացալıq տոն դի հինչունելի արի լողացրալ բեներալ տունելեք լիլալ բարձրանելիս շուտ նորից նկուղը կշնալիս մինքերբ յոլա է քեցալի Իսկ հացը այդ վաղտը ոնց է Հա քիրալ։ թխելիս քլալ Իսկ քիչի իրենա վրա հաց ուտելի։ Դե հալա տներումը դե բոլորը միասին են քլալ հյուրտամ հինչու իլելա վեա միասին լավ աշա հացա թխալıq Իսկ իրենա դիվեր սոված ինիք մնացած։ Դե սոված չէ մնացալ չք Լուկջին տանը ելելա լի պրոդուկտ ելելա
Կարիս պատմիս վեր քո տղիտս պսակալ պատերազմից հետո առաջին հարսանիքը իմ մամայի պապայի հարսանիքն էր։ Դիա չէ, նույնիսկ TV-ին նկարավա տա։ Կարիս պատմիս հունցը կազմակերպալ այդ սուղ բայց թիվը մոտ է, չէ։ 90, ես 94-ին եմ ծնվել, 93 թե 92։ 93 երևի։ 93։ Կարիս պատմիս հունցը գրեցալ, մեր հաշ չիրար ուտելի հարսանիք կազմակերպիկ, մեքենան, այն մեքենայի այն կուկլան մոց էր դիրան մաշինին իրան, տանք լող ստիպեն, իրա հարսի շոր չի իլել, այդ էր լող ստիման ամասն է։ Ալի պրակատավ երեք կա։ Դե ասել էր 1993 թվին։ 1993 թվին տղուս պսակեցինք, հարսանիք արեցինք, առաջի հարսանիքներ որ արեցինք հերոստացույցավել ցույց ընտվալ, որ Ղարաբաղ արդեն հարսանիք էլ են անում։ Ջուր տամ։ Չէ։ Պաշտղանակ այդ ամեն ինչը ջարալ ուտելիքը հարսանիքին հետի։ Որտեղ ինքը մեծ հարսանիք է եղել, այն վաղտվա հետի 100 հոգանոց, չէ։ Դե ջարվալ ալի։ Ջարալակ։ Դե դիել ասեմ, մի կերպ ջարալակ Մի կերպ ջարալակ, բարեկամին օգնալան։ Հարսի շորը հալի պենատ, պրակատավ։ Պրակատ ոնց մաս։ Դիել ասում վարձատ։ Հա։ Էտա, իսկ դու հունցս, օրինակ քեզ հունցս բնորոշում արցախցի ես, թա Հայաստանցի, օրինակ հունցս դու քեզ զգում լի, քեզ հունց կներկայացնես որպես Արցախի հայ, թե Հայաստանի հայ, օրինակ սա եկալ ստեղ, դու քեզ հունցս զգում, քեզ ստեղ քունդ զգում։ Դե Արցախցի հայում, բայց Հայաստանն էլ է մեր հայերն են, ստեղել եք լի հարազատ հաշվում, բայց Արցախը չենք մոռանում, սաղ կյանքրыз դաղք լինել։ Իսկ ինչ կայս պատմիս 2023 թվի սեպտեմբերի 19-ին մասին, կռվին օրը կզետի հուց հայլել, վեր հիշի պատմեն, բայց թիվն էլ ասելի, որտեղ իմ հարցերս ինեն չի, մարդ պիտի գիդարի, դու հինչից խոսում։ Այ ամսի 19-ին, 2023 թվին, առավոտը վեր կացա, հալի երեմ կացալ, այդ ժամանակ ավտոբուս պեն չի իլալ, ես էլ Ասկերանի շրջանում աշխատալ զապրավքում։ Զորով մի կերպ հասնում էինք աշխատանքի, կեսը ոտքով, կեսը մեքենայով, որ պատահում է բանն անան նստում ենք։ Գնացի մի քանի միջև կեսօր աշխատեցի, բանվորների համար հաց սարքիմ, եշավցալ ուժը սկսալ են երատալ էլի։ Դեղ մտալակ նկուղ, մի քանի ժամ սպասալ, հետո մի քիչ վեր հանդարտալա, դեղի նաչալնիկը, ասմա շուտ պատրասվի, գնում եմ քաղաք, լի քեզ էլ տանեմ։ Եկա հասա քաղաք, պրյամոյ նկուղը գնացի, դիալի իլալ։ Բարբարավ պատմեր, պրյամոյ նկուղն ենք, կեցալ էտ օրը սաղորը, մնացալ միջև մյուս օրը, կեսօրին ալի վերջացալ։ Իսկ ինչ ստեսալ նկուղում։ Նկուղում լող վախած, երեխաները լացինում, վախից, սովից, վեշի պենչլալոդին, մեկը մեկին հինչու կար կիսում էին։ Վախած մարդիկ լի։ Իսկ օրինակ դու
ոնց մտած ավեր նկուղից քինայս տոմ, թա արդեն դուս գալու։ Չէ, դուս գալի մասի մտածալ չք։ Դա հանկարծ այլալ։ Совсем մտածալ չք, լեվեր դուս գիտյանք։ Չենք հավատաց։ Կայս նաև պատմիս հունցա պտալ վերքեցալ կայարապորտը։ Հուված ազասալ է պիտի քինակ այարապորտը դա այդ բախը պատմեն։ Հա դե ժողովուրդը մեկին ասելով հալը ասելով բեն այարապորտի մոտ լող հավաքվեն դեռ ավելի անվտանգալի։ Դրա հետ մեկին նայելով լող քշացալն բիդե այարապորտը։ Համարյա մի սաղոր դող կացալ, նորից վերադարձալ տուն։ Իսկ այարապորտում հունցը կիրար սոված, ծարավ, տափերին, դետ բախը պատմեն։ Հա, դե սոված ծարավ, կլարվեշին պենիլալ չեն հյուրիլալա, հյուրասիրալա։ Մեկ էլ է հյուրասիրալն տի։ Հետո վեր հսալըք ձեր տոմ հունց կորոշալ էր դե պիտի արդեն դուս գյակ։ Լա արդեն սկսալ եմ ժողովուրդը խոսելը վերենն արդեն կրկժան, թուրքերը արդեն մտնում են քաղաք, լող սկսալ են վախելը։ Դիել կամաց այդ օրվանից ուժը սկսալ են կամաց դուս գալը։ Մինը շուտ, մինը 6 օրը։ Դի արդեն մեկին նայելով լող դուս եկալ է։ Իսկ հունց հավաքվալ օրինակ տանը դու հունց հավաքալ քու վեշերդ։ Հա դե վեշերը փոքր մաշինա էլալ գացալք վեր տրանավք ճանապարհքինն մարդամի սումկա հվատալ չք։ Իսկ հակարին անցնելիս օրինակ դվեր եկալս այդքան ճանապարհ, առաջինը պատմե քանի օրս ճանապարհ եկալ, հսալ, ինչ վիճակում։ Հա դե մարդամի սետկա շորա էլալ, մաշինում կուճի մաշինա էլալ նղվածք, հա բենզինը քիչ էլալ։ Համ քաղաքում մենք շատ սպասալ պրոբկա էլալ։ Հա մեգել քիցալը մազի կարմոն էլալ, դեռ մի սալ գիշեր սպասալը միջև 6 կեսորը մեքենայի մեջ միջև բենզինը պերին, որ մի քիչ լսնենք, որ տեղ հասնենք, լի։ Համարյա 2 օր ճանապարհ լի կեցալ։ Բայց արդեն տեղը քսալ։ Դե հա, միջև հասնենք հակարի կամոն ջուրը խելիս քլալ, որ սախսումատ դղավ անցկենանք, լի տեղ հասնենք։ Վեր արդեն հսալըք Երևան։ Ինչ մտածալ օրինակ, դե արդեն վեշին պենոնի քրեջ պեն, հունցը Հա, դե վեշ պենոնի թուրք այլալ, ուրնոտ, վրոդի
բարեկամությունն էլի սրալ տիլի մոտիկություն։ Հետո այդ հայ երեխային տարալ ասպանալ, հետո իրար մեջ կռված քսա պլոշի ձրրչին, մաշինեն վարալ, բեն, ժողովուրդը այդ վախնել էլի վխծալ։ Դա խաղ ժամանակն այլել հալա։ Իսկ ուրիշ դեպք հիշում ես դպրոցից կամ քո մաման պապատ քեզ պատմածի։ Այն ժամանակ դեպքեր իլալա լի ղաթման, բայց միասին խաղալ ապրելիս են, լիլա միասին աշխատելիս են, լա թուրքը հայը, այն ժամանակ տիպիներ իլալ չի։ Իսկ ինչի հետ է այդ խոխին սպանալ քեզ օրինակ ուսուն ասա դու խոխ ես իլալ բայց հիշում ես։ Ալի դիշմեն է լիլա ինգի դամտեգի։ Իսկ բայրամ բեն տիպիներ այն։ Հա, դե։ Յուրացը էդա թալի ամեն յուրաց բայրամալը վիդի հումցուեր մին հայ սպանին։ Դա յուրաց մեջում է իլալա այդ բեները։ Իսկ լոխել գիտալեսին։ Նե մորթում ալի։ Այդ խոխին մորթալ։ Դե սպանալան, դե հա մորթալը։ Քան ուրախ թեմաները։ Քզետի ինչա Արցախը։ Տակայս արդեն մի քիչ գեղարվեստական ձևով պատմիս վեր տեղը սաղ կյանք տապրալ, քզետի կարևորա։ Հա, լի հայրենի քաղաք, հա, շատ սիրելի։ Դուրս լի մանկությունդ անցկացրալ, սովորալ։ Սա բարեկամությունը դղայել։ Քաղաքի քո ամենասիրելի շենքերը, եկեղեցիները, ինչ որ կառույցները, վեր դու սիրել ես տեղ քինաս, փողոցները, վեր փողոց շատ սիրում։ Շենքերը դա հայրական տունս, հա, այդ շենքն եմ լացրել ես։ Սարոյան փողոցն է։ Եկեղեցին էլ բենա։ Կալցվոյին է վերնա Հակոբին եկեղեցին, շուշուտ քնալիս քլալդո պատարակի դիել շուշուտ մտնամանք շամվարը։ Հետո կալցվոյին էլի շատ եմ լասիրել ես։ Իսկ մշակույթը, սովորությունն, այսինքն ինչ որ ուտելիքներ կա, վեր ձեր տանը գուճի վախտը մաման սրքերի սալել, կամ դու արդեն մոծ տարիքում շինգելավ հացը դեպ։ Հա, դե գուճի վախտը, հա, դա ինձ էր մաման շինգելավ հացալա թխելիս, լող հովգվելիս կլալ, դա ինձ էր պարտադիր բենայելալ, շատ հետաքրքիր այլալ։ Իսկ ուրիշ ուտելիք իլելա, վեր դիերի, հա, օրինակ աղանց, բեն, տիպիներ կայս պատմիս։ Դե ուտելիք իլելա, շինգելավ հացնա, հետո վեր գուրկուտնա, խաշա, վեր բարիկամեն բենը հավաքվում են։ Մոնք լող երեխան է միասին։ Դե աղանց բենել, հա, անելիս այլալ։ Դե զատիկին բենին վաղտը նորություն ալի, անելիս ալալ։ Ընտանեկան ինչ իրադարձություններ եք սիրելիս միասին նշիկ կամ ինչ որ տոն, այսինքն նոր տարի, զատիկ, դու եք ուճի ես սիրել։ Հա, կուճի ուլալ անպայման նոր տարին, հա։ Հիշելիս կլալ, ծնունդնեն լող հիշելիս կլալ։ Դիա։ Это, да вроде больше пенчика. Нет, еще не знаю ничего. Мураться.
So, this is the end. Ես գնամ։ Հա։ Մեկ հարցնեին։ Ամեն շատ ինչ է կարող դել։ Ամենի շատ Արցախը հայրական տունը, որ հավաքվելից կլալ միշտ։ Հետո աշխատանքը, սկարոթը, շատ լավ կոլեկտիվ այլալ, շատ եմ կարոտում։ Չլացենք։ Սա ես այդ կոլեկտիվին կհրավիրեմ մերտուն, որ շատ չկարոտես։ Բայց ամենտեղ նախորդ պատմություններ են դեռ երեխայի սպանություն, դրաներա երեխայի սպանություն։ Դե դա հալավ դպրոցականում էլ վերջկոց։ Այդ սպանությունը։ Ես հիշում, բայց ես հիշում էի այդ մարդին ազատ ալում, ինքը պեն չրալ, բանդ չի նստել։ Իրա ծանոթը աշխատում էր դատարանում ու ասել էր, որ ես քո քաշով մեկ ոսկի եմ տալու, որ դու դուրս գաս չնստես բանդ։ Դիա չէ իրա, ես տիպեն հիշում եմ, ինձ էլ եմ պատմել։ Դե երևի նստացրալ չան։ Ու հենց տրահելի որոշալ հաշվեհարդար տեսնան հիմա հետը հայերևի մեքենան վառելով։ Եվ այդենց սկսավ։ Հա, արդեն տվից արդեն Ստեփանակերտից վռնդեցին ադրբեջանցիներին, չէ՞։ Դրանից հետո։ Դե գյուրջում այդ վաղտն, հա։ Մի քիչ հետո։ Տարիներ հետո, հա։ Հա, այդ Սումգայիթ չետո չն վռնդալ։ Հայի, Սումգայիթ չետո։ Տղից չի սկսալ այդ ամեն ինչը։ Դե տղից ուժե, հա, լե։ Ամենամոց դեպքը է տալի, դե страшный դեպք է ելել։ Բայց Էլանդի ղաթմը տիպիներ լալի։ Դիա։ Վերջ հավաքենք։ Yeah. Թեև մեկ բան լույս կողմեն։